Հենց նենց չի, որ արցախցիները ձայն բարձրացրեցին, ուզում ենք միանանք։ Իրանց կռունկը առաջինը եղավ, հետո մեր այդ Ղարաբաղ կոմիտեն այստեղ ցույց արեց։ Սկզբից իրանք այնտեղ արեցին։ Կռունկը Զորի Բալայանը հավաքեց, հետո մեր մոտ Նոր Ղարաբաղ կոմիտեն, որտեւ անհնարին էր։ Սովետական Միությունը փլուզվեր, իրանք մնում էին Ադրբեջանի կազմում։ Էդ ինչի չմնացին իրանք Ադրբեջանի կազմում էին, չէ՞, ինչի չմերվեցին եկան։ Ասում էիք, էլի եմ կրկնում, ասում էիք, թող մնային։ Էսա գալիս են թուրքերը, տեսնենք դուք կմնաք։ Իրանք սոված, սոված 9 ամիս մնացին, եւ Բաքուն հաց ուղարկեց, սոված գնացին, կանգնեցին ճանապարհին, որ այդ հացը չմտնի։ Իսկ հիմա Ալիևը հաց ա մեզ ուղարկում, սոված եք։ Դուք չեք տեսել, իմ լացս գալիս է։ Մի ամիս հաց չէին կարողանում ուտեն, եկել էին ստեղ։ Ես տեսել եմ տենց մարդկանց, մի